Ո՞րն էր այդ ինքնիշխան քաղաքականությունը, որ այսօր հարյուրավոր քառակուսի կիլոմետր Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացված է Ադրբեջանի կողմից, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները եւ մեր հայորդիները այսօր գտնվում են Բաքվի բանտերում ու Հայաստանի իշխանությունը վախում է ծպտուն հանի։ Դա է ինքնիշխան քաղաքականությունը, թե որ Արարատ լեռից եք հրաժարվելու ցեղասպանության միջազգային ճանաչումից, դա է ինքնիշխան քաղաքականությունը։ Պատճառները բազմաթիվ են Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու համար, բայց գլխավոր պատճառը, որ նա մեզնից գողացել է մեր հայրենիքի մի մասը, հայոց երկրորդ հանրապետությունը, Արցախի հանրապետությունը։ Եվ մի հատ էլ կանգնում է առաջի նախագահին, ասում է, դե բայց ինչի՞ եք տենց այլ, որ 18 թվականին Հայաստանի զորքերը գտնվում են Հայաստանի տարածքից դուրս։ Դա ուղիղ ցուցմունք է Հայաստանի Հանրապետության։